10:07 րոպե եւ մենք շարունակում ենք Բարի լույս հայերը Փան Արմենյանի եթերում լավ տրամադրությամբ ու լավ էներգիայով ձեզ ողջունելով կրկին ու կրկին սիրելի հեռուստադիտողներ, մաղթելով լավ օրվա մեկնարկ եւ միաժամանակ իհարկե դրական լիցքեր։ Այս պայն մենք պատրաստ ենք արդեն ողջունել մեր ծրագրի այսօրվա հյուրին, սակայն մինչև նրան ձեզ ներկայացնելը առաջարկում եմ դիտել մի տեսանյութ, որը պատմում է նրա նոր զբաղմունքի, նոր նվաճումների եւ իհարկե նոր անակնկալի մասին, որը հատկապես մեր կին ու երիտասարդ աղջիկ հեռուստադիտողներին կհետաքրքրի, դիտենք տեսանյութը։ Եթե իմ պատանեկության տարիքում ինչ-որ մեկն ինձ ասեր, որ ես կունենամ իմ անվանական շրթներկը, չէի հավատա։ Եվ չնայած շատ աղջիկներ երազում են նման հնարավորության մասին, ես ինքս մտածել չէի կարող, որ միգուցե մի օր իսկապես ունենամ կոսմետիկայի իմ սեփական գիծը, բայց դա իրականություն է։ Եվ միայն մանկուց երազել ու երազանքները նպատակ դարձնելով մեծ տարիքում դրանց հասնել փորձող մարդիկ կարող են հասկանալ, թե որքան ոգևորված եմ այս իրադարձությամբ ու թե որքան սիրով եմ աշխատել։ Մենք ստեղծեցինք Feral կոսմետիկական ապրանքանիշը 2 տարի առաջ։ Մենք մտածեցինք ստեղծել այնպիսի ու ես շատ հուսով եմ, որ դուք կհավանեք մեր նոր գույնը։ Եվ ամենակարևորը, ես ուզում եմ, որ այս շրթներքն օգտագործելիս միշտ հիշեք, որ անգամ անհնար թվացող երազանքները մի օր իրականանում են, որ միայն պետք է պայքարել ու աշխատել սեփական նպատակների համար։ Ու եթե օրվա մեջ ուրախության պակաս զգաք, մեր շրթներկերը կօգնեն լրացնել այդ բացը ու դրական տրամադրություն հաղորդել, որովհետև այն, ինչ պատրաստված է սիրով, միշտ ջերմություն ու ուրախություն է փոխանցում։ Եվ այսպես մենք վերադառնում ենք տաղավար եւ տեսակապով մեզ է սպասում ամենասիրված հայ դերասանուհիներից, երգչուհիներից մեկը Արփի Գաբրիելյանը։ Բարի առավոտ Արփի, շնորհակալություն մեզ միանալու համար։ Բարի լույս Մհեր, բարի լույս Լոս Անջելես։ Ես շատ ուրախ եմ, որ կրկին հնարավորություն ունեմ ձեզ ողջունելու Մհերի եթերում։ Մենք էլ ենք շատ ուրախ, հատկապես որ այսօր խոսելու ենք քո նոր ձեռքբերումների մասին, կոսմետիկ նոր թողարկված լայնի մասին, միաժամանակ նաև Փան Արմենյանի եթերում հեռարձակվող նոր սիթքոմի մասին, որում եւս իհարկե դու ունես քո մեծ դերը, գլխավոր դերից մեկը։ Մի խոսքով բուրըն աշխատանքային շրջան է քեզ մոտ, որի կապակցությամբ շնորհավորում ենք։ Արփի պատմիր, տեսնենք, թե ինչպես տեղի ունեցավ նոր համագործակցությունը կոսմետիկ ընկերության հետ եւ պատմիր, թե ինչ նորություններ կան այդ առումով։ Դե ինչպես գիտեք, ես համագործակցել էի Feral ընկերության հետ արդեն մեկ անգամ եւ կարծես թե հաջողությամբ էր պսակվել այդ համագործակցությունը, կարելի ասել բեսթսելեր էր դարձել իմ գույնը, հա, այսպես ասեմ, Feralix Արփի առաջին գույնը Արփի անվանումով բեսթսելեր է մինչ այսօր, այսինքն մինչ այսօր արտադրվում է կրկին եւ կրկին վաճառվում է։ Այդ պատճառով հասկացանք, որ կարելի է նորից նոր գույներ անել։ Այս դեպքում բնականաբար պետք է անպայման լիներ կարմիրը, որովհետեւ ես շատ եմ օգտագործում կարմիր շրթներկը, մանավանդ նկարահանումների ժամանակ, եւ ինձ թվում է յուրաքանչյուր կին իր այսպես կոսմետիկ պարագաների մեջ պետք է ունենա կարմիր շրթներկ։ Բնականաբար պետք է լիներ նաեւ այն գույնը, որ ես էլի հաճախ օգտագործում եմ, բայց շատ ավելի այսպես նուդ երանգներով, դա վարդագույն նուդ երանգներ եւ ավելի բնական այսպես այն նուդ երանգը, որը որ շատ կանայք եւ աղջիկներ օգտագործում են։ Մի խոսքով հասկացանք, որ այդ երեք գույները պարտադիր պետք է լինեն եւ որ պետք է լինեն այսպես միանգամից, հա, այն ժամանակ մի գույն այսպես արեցինք իր բլեսկով, իսկ հիմա այս անգամ, իհարկե այս անգամ ասելով, եթե անկեղծ պիտի լիներ մի տարի առաջ պիտի լիներ այս թողարկումը, այս պրեզենտացիան, բայց ինչ-ինչ պատճառներով, բոլորիս հայտնի պատճառներով, կորոնավիրուս եւ այլն, հետո արդեն շատ ծանր շրջան Հայաստանում, մի խոսքով անընդհատ ձգձգվեց եւ վերջապես վրա հասավ այն օրը, որ մենք կարողացանք թողարկել շրթներկերը եւ ես շատ ուրախ եմ։
Արփի ես վստահ եմ, որ դու արդեն արձագանքներ ստացել ես քո երիտասարդ երկրպագուհիներից, աղջիկներից, ովքեր մշտապես քո յուրաքանչյուր նախաձեռնությանը հետևում են եւ աջակցում, հիմա պահն է նաեւ նրանց քո խոսքը ուղղելու երևի այդ առումով։ Ես միայն կարող եմ ասել նրանց, որ ամեն ինչ այս կյանքում ձեզանից է կախված, ամեն ինչ այս կյանքում դուք եք տնօրինում եւ դուք եք այնպես անում, որ կատարվի ձեր բոլոր, չասեմ երազանքները, այլ նպատակները, որովհետեւ բացի ձեզնից ուրիշ ոչ ոք ձեր գործերը, ձեր ոչ մի առաջընթացը, հաջողությունները կամ անհաջողություններով չի ապրելու, դուք եք անելու այդ ամենը, դուք եք ձեր ճակատագրի եւ կյանքի տերը եւ շարժվեք առաջ, միշտ վստահ եղեք ձեր ուժերի վրա եւ այն ինչ ձեր մտքով անցնում է, մի մտածեք, որ դա անիրականանալի է, որովհետեւ ամեն ինչ հնարավոր է։ Ես վստահ եմ, որ դու հատուկ ուշադրություն ես դարձրել նաև կոսմետիկայի որակին, արտադրվող նյութերին, որովհետև հիմնականում դրանք երիտասարդների համար են, դպրոցականների համար են, ինչ-որ դեպքերում նաև երևի այդ որակին ուշադրություն դարձնելու քո ցանկությունը եւ միտումը ես ինքս տեսել եմ, թե ինչպես ես դու գնում լաբորատորիաներ այստեղ Կալիֆոռնիայում, թե ինչպես ես երկար ընտրում, որպեսզի բաղադրությունը քիմիական չլինի, այդ բաղադրության եւ դրա որակի վերաբերյալ, որովհետեւ գիտեմ, որ դրա վրա ամիսներ, գրեթե տարի ես աշխատել, մի փոքր նաեւ այդ մասին։ Այո, դե ինչպես հայտնի է բոլորին, եթե նույնիսկ հայտնի չէ որոշ հեռուստադիտողների, ասեմ, որ Ֆերալ ընկերությունը ինքնին հենց առանձնանում է նրանով, որ նրանք արտադրում են բացառապես օրգանիկ նյութերից, այսինքն ոչ մի քիմիական տարր, ոչ մի քիմիական նյութ չի պարունակում շրթներկերի մեջ, կենդանական ոչ մի տարր չկա շրթներկերի մեջ, ինչը այս պարագայում ինձ թվում է շատ կարևոր է եւ այն կանանց եւ աղջիկների համար, ովքեր օգտագործում են եւ առհասարակ այսօր շատ կարևոր է, հա, այն տենդենսը կա այսօր աշխարհում, որ ոչ մի կենդանական տարր պարունակող նույնիսկ սննդամթերքի մեջ, հա, մարդիկ կան, որոնք վեգան են եւ այլն, այսինքն ոչ մի կենդանական տարր չկա, քիմիական տարր չկա, այն ամենը ինչը որ պարունակում է շրթներկի մեջ բնական է եւ Feralix արփի շրթներկերի առաջին թողարկումը երբ որ եղավ արփի գույնը եւ իր հետ կար մեկ թափանցիկ գույն, այդ թափանցիկ գույնից շատ օգտվել են թինեյջերները, շատ ավելի փոքր տարիքով աղջիկները, ովքեր շատ հանգիստ կարող էին առնել, օգտվել, որովհետև դրանք բացառապես բնական հումքից էին պատրաստված եւ ես շատ ուրախ եմ, որ այդ տեսակ ապրանքանիշի հետ եմ աշխատում եւ աշխատելու։ Շատ լավ, այժմ մենք պետք է ընդհատվենք կարճատև դադարով, որից անմիջապես հետո կշարունակենք զրուցել սիրված դերասանուհու հետ, միասին խոսելով նաև տարբեր հեռուստանախագծերի մասին, որոնք հեռարձակվում են Pan-Armenian Media Holding-ով, այդ ամենը կարճատև րոպեներ անց։ Բարի լույս հայրը, շարունակվում է Pan-Armenian-ի եթերում, մենք շարունակում ենք մեր տեսակամուրջը Երևանի հետ, տեսակամուրջի այն հատվածում Արփի Գաբրիելյանն է, ձեր սիրած հեռուստա մեդիա դեմքերից մեկը, ում հետ միասին մենք խոսում ենք նրա կոսմետիկ նոր հավաքածուի եւ միաժամանակ իհարկե նոր նախագծերի մասին։ Fake Papa-ն արդեն հայտնվել է Pan-Armenian Media Holding-ի եթերում եւ հետեւելով այս նոր սիթքոմին, նոր զարգացումներին, վստահ եմ, որ դուք ունեք ձեր սիրելի արդեն կրկին կերպարները։ Արփի մի փոքր պատմի այս եթերաշրջանի մասին, Fake Mama-ն ավարտվեց, սկսեց Fake Papa-ն եւ ինչպիսին է ձեր ներգրավվածությունը, ինչպես են անցնում նկարահանման process-ները։ Fake Papa-ից տարբերվում է նրանով, որ այս դեպքում արդեն Fake Papa-ն Մկրտիչ Արզումանյանն է, ով ձևանում է իբրև մեզ հայր, բոլորիս, այսպես մեզ բոլորիս հայր, մեծ ընտանիք ունի նա, շատ երեխաներ, ես եւ Միրանը եւս նրա երեխաներն ենք։ Մի խոսքով այն հեռուստադիտողները, ովքեր որ արդեն դիտել են մի քանի էպիզոդ, որոնք հեռարձակվել են, արդեն պատկերացնում են ինչի մասին եմ խոսում։ Բնականաբար սյուժետային գիծը չեմ բացի, որ հետաքրքիր լինի, բայց կասեմ, որ շատ հետաքրքիր սերիաներ են սպասվում։ Եվ նկարահանման process-ը
սովորաբար միշտ շատ լավ է անցնում, բայց վերջին շրջանում մեզ համար շատ դժվար է խաղալ կատակերգական ժանրում, մանավանդ, որովհետև մեր հոգեվիճակն է այլ, պատերազմից հետո եւ այլն, բայց փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի հեռուստադիտողը փոքր ինչ գոնե շեղվի այս առօրյա հոգսերից եւ այս հոգեվիճակից։ Ես գիտեմ, որ հիմա դու եւ Միրյանը շատ ներգրաված եք հատկապես երեխաների հետ աշխատանքով։ Մենք Instagram-յան տարբեր հրապարակումներից տեսնում ենք, թե որքան սիրով եք դուք դա անում եւ որքան ինքնամոռաց կերպով այդ հոսանքին տրվում։ Երեխաների հետ աշխատելը շատ դժվար է եւ անգամ գիտելիքներ յուրաքանչյուր մասնագետ, յուրաքանչյուր պրոֆեսիոնալ կարող է ունենալ, բայց դրանցով կիսվելը մեկ այլ մշակույթ է, մեկ այլ արվեստ է, որին դուք տիրապետում եք եւ ինչը փաստում է նաեւ այդ ծնողների կամ երեխաների հիացական հրապարակումները, որոնք ողողել են համացանցը։ Մի փոքր պատմիր, խնդրում եմ, ձեր համագործակցության մասին որպես մանկավարժներ եւ արդյոք հեշտ է իրար հետ աշխատել այդ առումով եւ երեխաների հետ կիսվել ձեր փորձով։ Անկեղծ շատ հաճելի է աշխատել երեխաների հետ, սկզբում միշտ բոլորի մոտ տպավորություն է ու այդպես էլ իրականում կա, որ շատ դժվար է եւ իրականում շատ դժվար է, բայց միևնույն ժամանակ շատ հաճելի է ու հավատամահեր շատ բան դու այս տարիքում կարող ես սովորել երեխաներից ու ես ինքս շատ սովորում եմ մինչ այսօր։ Ինչու որոշեցինք ես եւ Միրյանը այս գործունեությամբ զբաղվենք, որովհետեւ ես շատ լավ հիշում եմ ինձ մանուկ հասակում, հետո արդեն երիտասարդ պատանեկության տարիներին, որքան դժվար էր ինձ համար քայլեր անել այս ասպարեզում, որքան ուզում որ լինեին մարդիկ, ովքեր ինձ ճիշտ ուղղություն ցույց կտային, ճիշտ դասընթացներով կանցնեի եւ այդ ամենը մտածելով, այդ ամենը երկար խոսելով Միրյանի հետ եւ այլն հասկացանք, որ այո մենք պետք է ունենանք մեր ստուդիան, որտեղ որ կուսանեն երեխաներ, երիտասարդներ, պատանիներ, ովքեր որ ունեն շնորհք, ունեն տաղանդ եւ ինչու ոչ մի օր կասեն իրենց ասելիքը մեր մշակույթում, մեր փոփ ինդուստրիայում, ինչու չէ նաեւ հեռուստատեսությամբ։ Այնպես որ ինձ թվում է դեռ շուտ է, բայց հուսով եմ, որ մի քանի ամսից արդեն նրանք հեռուստաէկրաններին կլինեն եւ մենք էլ մեր արած աշխատանքից այսպես շատ երջանիկ ու գոհ կլինենք, որովհետեւ անկեղծ ասեմ, շատ լավ, շատ շնորհալի, շատ իսկապես բանիմաց ու լավ սերունդ ունենք, ովքեր մեծանում են ու մեր վաղվա ապագան են։ Արփի, եթե փորձես համեմատել ձեր սերնդին, ովքեր ուսանում էին երևի թե ամենահայտնի երգի եւ բեմական արվեստի ուսումնարաններից մեկում, Երգիպետական թատրոնում եւ այս երիտասարդ սերունդը, ինչ տարբերություն կա ձեր եւ նրանց միջեւ, գուցե ժամանակները ինչ որ առումով դրական կերպով են անդրադարձել մարդու տաղանդի դարտարկմանը։ Այո, ճիշտ ես նկատում, դրական կերպով են անդրադարձել, ինչու, որովհետեւ այսօրվա սերունդը շատ ավելի համարձակ է, շատ ավելի այն ինչ որ կա այն պոտենցիալը, որը որ ունի, շատ ավելի արագ է կարողանում ցույց տալ, շատ ավելի արագ է ըմբռնում, մենք շատ ավելի կոմպլեքսավորված ենք, չգիտեմ, երևի մեր տարիներից էր, մեր դժվար դեռ կոմպլեքսավորված ենք։ Այո, հավատա, ես ես դրա մասին էի խոսում, որ շատ անգամ ես եմ սովորում նրանցից մինչ այսօր, այդ ազատությունը, այդ թեթևությունը, մենք կոմպլեքսավորված ենք մինչ այսօր։ Ես նկատել եմ, որ դուք նաև տարբեր հայտնի մարդկանց եք հրավիրում, իրենց սիրելի հեռուստա կամ մեդիա անհատներին, ում հետ նրանք հանդիպելու հնարավորություն են ունենում, այդ անակնկալները եւս ինչպես են ընդունում երեխաները։ Ճիշտ ասած, դեռ այդպիսի դեպք չի եղել, երևի տեսել ես, թե դերասանի վարպետության դասերին, Թելմանին եւ Էմային, նրանք իրականում դասավանդում են մեր ստուդիայում որպես դերասանի վարպետության դասախոսներ։ Եվ դերասանի վարպետության դասընթացները հիմնականում նրանց հետ են անցնում։ Ես եւ Միրյանը ունենք մեր դասաժամերը, որոնք մի քիչ այսպես միասնական են, հա, այսպես ասեմ, համ երգ, համ դերասանի վարպետություն, ամեն ինչ։ Այսինքն մենք ուզում ենք հասկանալ, թե
մեր դպրոցում, մեր ստուդիայում ինչպիսի երեխաներ կան, ով ինչով է առանձնանում, միգուցե մեկը դերասանական վարպետությունն է ավելի լավը, մյուսը ավելի վոկալային տվյալներն է ավելի զարգացել, հա, մեր դասաժամերը այդպիսին են, բայց հստակ այսպես դասավանդող դասախոսները Էմման եւ Թելմանը դերասանի վարպետություն, վոկալի, շատ լավ ուսուցչուհիներ ունենք, երգի ոճաբանություն, պար, մի խոսքով անցնում են այն ամենը, ինչը որ ես ճիշտ եմ համարում եւ Միրանն էլ ճիշտ է համարում, որ ապագա բեմի կամ, չգիտեմ, հեռուստատեսության մարդը պիտի անցնի։ Հիմա դու երիտասարդ մայրիկ ես եւ վստահ եմ, որ քեզ մոտ շատ բան է փոխվել այդ առումով, երեխաների հետ աշխատելը երևի թե հիմա ավելի այսպես զգացմունքային է, պատմից մեզ մի փոքր նաեւ փոքրիկի մասին, ում իհարկե հետևում են նաեւ մեր հեռուստադիտողները Instagram-ով եւ բնականաբար իհարկե փոքրիկ հրաշքը արդեն հասցրել է գրավել բոլորի սրտերը։ Ասեմ, որ ես շատ եմ փոխվել, շատ զգացմունքային եմ դարձել այլ երեխաների հանդեպ մանավանդ։ Ես այդպեսին չէի, դու գիտես։ Շատ եմ փոխվել։ Մոտավորապես միարդայնանալով բոլոր երեխաների լացի ձայնից։ Հիմա ես բոլոր երեխաներին ահավոր շատ եմ սիրում։ Հենց տեսնում եմ որևէ երեխայի, ով մի քիչ նեղված է կամ մի քիչ լավ չի իրեն զգում, չգիտեմ, անընդհատ այսպես սիրտս ցավում է, ուզում եմ օգնել, ուզում եմ, չգիտեմ, անընդհատ ես այսպես զուգահեռ եմ տանում իմ Ռոբերտի հետ։ Հետո Ռոբերտը մեր կյանք այնքան հետաքրքիր է, մեր կյանքը այսպես 180 աստիճանով փոխել է։ Նա մեր կյանք այսպես լույս է մտցրել։ Եվ ես այսօր ուզում եմ պատկերացնել ու հիշել, երբ նա չկար, հասկանում եմ, որ նա է, որ այսօր ապրեցնում է ու այնպես է անում, որ մենք մեզ երջանիկ զգանք։ Եվ դա իսկապես ակնհայտ է, երջանկություն դրոշմված է նաև քո դեմքին, որը քողարկել կամ թաքցնել հնարավոր չէ, անգամ Feral Cosmetics-ով, որի մասին մենք խոսենք արդեն կարճատև գովազդային դադարից անմիջապես հետո, շարունակեք մնալ բարի լույս հայերի հետ։ Բարի լույս հայերը շարունակվում է Փան Արմենյանի եթերում եւ մենք շարունակում ենք զրուցել դերասանուհի Արփի Գաբրիելյանի հետ։ Այսօրվա նրա անակնկալի մասին, այսօր ողջ համացանցը հեղեղվեց նրա նոր կոսմետիկ միջոցների վերաբերյալ նրա տեսանյութով եւ հրապարակմամբ, ինչն էլ հանդիսացավ երիտասարդ աղջիկների ու կանանց ուրախության եւ վստահ եմ նաեւ դրական արձագանքների թեման։ Արփի, փորձենք շարունակել զրույցը այդ կոսմետիկ միջոցների հետ, ինչպես որոշեցիր այդ աշխատանքով զբաղվել, կարելի է ասել, եւ հատկապես իհարկե ինչն էր այդ պարագային քեզ համար ամենակարևորը։ Դե որոշվեց շատ պատահական, դու ինքդ էլ գիտես, թե ինչպես ստացվեց, բայց ինձ համար ինչն է շատ կարևոր, որ միշտ ասում են, չէ, յուրաքանչյուր կնոջ կամ աղջկա հարցնում են քեզ համար կոսմետիկ պարագաներից, որն է ամենակարևորը, հա, որը կվերցնեիր, եթե հնարավորություն ունենայիր ընդհանրապես մի պարագա վերցնելու, շատերը տարբեր պատասխաններ են տալիս, բայց օրինակ ես ինձ համար շատ կարևորը շրթներկը։ Ու այսպես սիմվոլ ինձ համար վերցնելով շրթներկը, ես հասկացա, որ պիտի որ հաջողի ինձ մոտ այս գործը եւ փառք Աստծո այդպես էլ եղավ։ Ինչն էր կարևոր էր որպեսզի բնականաբար որակը լավը լինի եւ որ սիրվի դառնա յուրաքանչյուր հայ այս պարագայում հայ աղջկա եւ կնոջ կոսմետիկ պարագաներից մեկը չնայած այդտեղ էլ կա վաճառքի աշխարհի տարբեր երկրներում էլ եւ շատ գնորդներ ունի մանավանդ իմ գույները գնորդներ ունեն մանավանդ իմ գույները բայց ես կարևորում եմ ինչի հայ աղջիկների, որովհետև ես եղա առաջին հայտնի անհատը, ով թողարկեց կոսմետիկ կամ առհասարակ ինչ-որ անվանական ապրանք, որը վաճառքի պետք է դուզար եւ դրա համար դա շատ միևնույն ժամանակ պատասխանատու գործ էր, հա,
այսպես չփորձված մի շուկա էր, որտեղ առաջին անգամ ես մտա Արփի այդ բիզնեսը Քայլի Ջեներին հասցրեց Forbes ամսագիր միջև։ Իսկ արդյոք քո պարագային դա այդքան եկամտաբեր է, որ Forbes-ում շուտով կարդանք քո անունը։ Չէ, դե ես համեստ մարդ եմ, դու ինձ գիտես, ես այդպեսի բաներ չեմ խոսի հիմա, բայց դա Աստված, որ մենք մերն էլ լինի մեր այսպես չափով լավ, հա, հաջողակ գոնե ֆինանսական առումով։ Եվ փորձենք նաև ամփոփելով թեման, խոսել ապագա պլանների վերաբերյալ, նաև Միացյալ Նահանգների ձեր հետևորդները եւ երկրպագուները քո եւ Միհրանի անընդհատ փորձում են ճշտել, թեկուզ նաև մեզնից, թե երբ կրկին այստեղ կլինեք, որպեսզի ձեզ տեսնելու հնարավորություն եւս մեկ անգամ լինի բեմում, կան որևէ պլաններ ու նախագծեր այդ առումով։ Այո, կան պլաններ, կան նախագծեր, պլանավորում ենք մի շատ հետաքրքիր պրոյեկտ, բայց չեմ մանրամասնի, որովհետև չեմ ուզում խոսել, քանի դեռ գործի մեծ մասը չի արված։ Հուսով եմ շուտով կհանդիպենք մեր շատ սիրելի ամերիկահայ հանդիսատեսի հետ, որովհետև ես իսկապես անկեղծ եմ ասում, երևի թե այսքան շրջագայել ենք, ամենաջերմ հանդիսատեսն են նրանք։ Մոտ ապագայում հուսամ, որ կայցելենք կրկին գործնական նպատակներով, բայց այն ինչի մասին ես խոսում եմ, դա շատ ավելի լավ ու ուրախալի մի նորություն է լինելու, որը հուսամ շուտով արդեն կկարողանանք էլ ավելի մանրամասն խոսել դրա մասին։ Շնորհակալ ենք կապի ու միացման համար, շնորհավորում ենք եւս մեկ անգամ այսօրվա քո կարևոր օրվա կապակցությամբ եւ շնորհակալություն հայտնում ամենի համար, ինչով որ արվում է եւ ինչով իհարկե որ ջերմացվում է հեռուստադիտողների եւ մարդկանց սրտերը։ Այս պահին մեր եթերը շարունակում է Արփի Գաբրիելյանի տեսահոլովակը, ծաղրածու այդպես է երգը կոչվում եւ որից հետո մենք կամփոփենք եթերը, մնացեք բարի լույս հայերի հետ։